Շատ մաքուր խոշոր որակով, հատիկով գրեշկա ինքը։ Հայաստանում միջազգային կազմակերպությունների կողմից ավելի քան 350 000 դոլար ներդրումների հաշվին առաջին անգամ հնդկաձավար մշակած գյուղատնտեսները հուսախապ են եղել։ Անցած տարի բարեգործների հորդորներով Լոռիի, Շիրակի և Գեղարքունիքի մարզերի գյուղացիները 500 հեկտար հողատարածքներում ցորենի և կարտոֆիլի փոխարեն հնդկաձավար են ցանել, բարձր բերք ստացել։ Սակայն մինչև այսօր չվերամշակված հնդկաձավարի հիմնական մասը փչանում է ամբարներում ու ավտոտնակներում։ Ռուսաստանում մեր նման բերք չեն ստանում, այնտեղ մի չինը մի տոն, մենք 2 տոն ու ավել ստացել ենք հեկտարից։ Այս դերի վերևներին ծերա տալի դրսից բերեն, խաբար չեմ ինչա։ Լոռու մարզի մեծ Պարնի գյուղի բնակիչ Մուշեղ Գասոյանը, որ հնդկաձավարի մշակման ծրագրի շուրջ ստեղծված կոոպերատիվի անդամ է, դեռ անցած տարվանից մնացած 4 տոննա հնդկաձավարը շուկա հանելու հույս այլևս չունի։ 2 ամիս էլ մնա, արդեն լրիվ թափելն ու կլինի։ Լանասումն էլ չի ուտես, մկներն աղացել են փչացրել։ Չգիտեմ ինչ արել ճակատագիրը սրա։ 5 հեկտար էլ ցանացում եմ, հաշվեք 10 բռնել էս աշունը, ձեպերը ինչ եմ արել։ Միջազգային կազմակերպությունների ու Հայաստան համահայկական հիմնադրամի ներդրումներով անցած տարի վերամշակման 2 գործարան էր կառուցվել հայ վերացական սահմանի մոտ Բավրա գյուղում և Գեղարքունիքի մարզում Ծովագյուղում, բայց անգամ գործին քաջատեղյակ ուկրաինացիները չեն կարողացել Հայաստանում արտադրված հնդկաձավարի վերամշակման տեխնոլոգիան նորակառույց գործարաններում գլուխ բերել։ Անցած տարեվերջից պատրաստ գործարաններից ոչ մեկը դեռ արտադրանք չի տվել։ Ասացին, որ պատրաստ է արդեն, այն վերջի շտրիխներն ամնացել, արդեն նույնիսկ արտադրած կար, բայց դե այդ իմ ասած 2-3 ամիս առաջ էր ու հլը չկա ու չկա, մենօր էլ զանգում ենք, հլը այսօր է կուց, այսօր է կուց, չեն կարող մարդիկ աշխատացնել։ Մեծ Պարնիի գյուղապետի տեղակալ Հրայր Յաղուբյանը ևս տոննաներով հնդկաձավար է հավաքել, ասում է գյուղում անցած տարի 20, իսկ այս տարի արդեն 40 հեկտար հնդկաձավար են ցանել։ Եթե անցած տարի ներդրող կազմակերպություններն անվճար սերմացու և պարարտանյութ էին տվել, ապա այս տարվա ծախսերը գյուղացու ուսերին էին։ Մենք ահագին ծախսեր ենք արել, սակայն այսօր մենք մնացականել փայտա կոտրաստ աշտակի առջև։ Գործարանը փաստորեն, ինչ ասեմ, խապել բառը չգիտեմ ինչա, ոնց օգտագործեմ, սակայն հուսախապ ենք եղել մենք, այդ են գործարանը չի, որ մեզ խոստացել են բերելու։ Ծովագյուղի գործարանը, որ անցած տարեվերջին վարչապետի մասնակցությամբ հանդիսավոր բացել են, այսօր չի աշխատում։ Երկրորդ գործարանը կառուցվել է Բավրայում։ Ինչ է դուս գալիս, մեզ ասել են 800 կիլոգրամից մի տոննա մշակող, այժմ, սակայն այսօր 152 կիլոգրամ մի ժամ որանի, մենք փարկտանք ասում։ Իսկ այդ տեմպերով, եթե մշակվի, նույնիսկ շուրջօրյա աշխատանքի դեպքում է չի հասցնի մեր արտադրանքը մշակի։ Բավրայի նախկին գյուղապետ Կորյուն Սումբուլյանին Լոռու և Շիրակի մարզերի գյուղատնտեսներն ընտրել են որպես Բավրայի գործարանի պատասխանատու։ Նա ինքն էլ հնդկաձավար է աճեցրել ու սպասում է գործարանի լրիվ գործարկմանը, բայց համաձայն չէ Պարնեցի գյուղատնտեսների հետ։ Ասում է, մինչև հիմա գործարանի պարապուրտը կապված է եղել տեխնոլոգիական դժվարությունների հետ։ Այժմ փնտրել ու գտել են բարձր լեռնային շրջաններում աճեցված հնդկաձավարի վերամշակման ձևերը։ 30 000 տարվա ազգ ենք, 30 000 տարի է, այս տեխնոլոգիան չենք կիրառել։ Հիմա բերել են, հասել է, եղել է, տեսնում եք, մի 3 օր, 30 օր չեն կարում համբերել։ Բա անցած տարի, նախանցած տարի իրենք հնդկացորենա գործ չէին, այս տարի արդեն վերամշակողներ են նաև, գործարան ունեն, այսպես չէլի տեխնոլոգիական պրոցես է։ 2 օրից գործարանի հանդիսավոր բացմանը պատրաստվող Սումբուլյանն այսօր գործարկել էր 12 վարարաններից միայն 4-ը, դարձյալ փորձնական, բայց վստահ է, թե գտել են բոլոր խնդիրների պատասխանն ու 60-ից հետո լիարժեք աշխատելու են, սակայն դժվարանում է ասել, թե նախատեսված հզորության քանի տոկոսի չափով։ Գործարանի հզորությունը ըստ տեխնիկական պայմանների ժամում 1 տոննա հզորություն ունի, բայց մենք միայն գործարանին, տեխնոլոգիաներին տիրապետելուց հետո նոր կարող ենք ասել իրականում ինչքան է հզորությունը։ Փաստացին այլ է, տեխնիկական հնարավորությունը այլ։ Մինչդեռ Մեծ Պարնիի գյուղապետի տեղակալը թերահավատ է, թե նորակառույց գործարանն ի վիճակի է վերամշակելու Հայաստանում արտադրվող մոտ 1000 տոննա հնդկաձավարը։ Ես համոզված եմ, որ այդ գործարանը այն հզորությունը ունի, արտադրական ինչ որ ներկայացել են մեզ, հետևանքների համար ես չեմ կարող եզրակացություն արել, դա թողնում եմ պատկան մարմինների։ Գործարանը ինչ մարկա են ուզել, ինչ են բերել, ոնց են արել, ես չգիտեմ։ Պաշտոնական տվյալներով ամեն տարի Հայաստանը ներմուծվում 8000 տոննա հնդկաձավար։
ծրագրով ի սկզբանե նախատեսված է եղել, որ շուկայի մոտ 30%-ը կապահովեն տեղական արտադրողները, ընդ որում ավելի որակյալ արտադրանքով, մրցակցելով ընդկաձավար ներկրող հայտնի ընկերությունների ու անհատների հետ։ Grand Candy-ն է ներկրում, Maranik-ն է ներկրում, նրանով զբաղվում են նաև Երևի Սամվել Ալեքսանյանը, նաև բանակցությունների մեջ են իրենց հետ, որպեսզի կարողանանք նաև իրացնել նախնական մեր ստացած ապրանքը։